արգելիներս։ Ողջունում եմ բոլորիդ։ Շնորհակալ եմ, որ այսօր մենք միասին ենք։ Շնորհակալ եմ, որ այսօր մենք միասին պատրաստ ենք մասնակցություն ունենալ երկրի առաջընթացին, երկրի կարևոր փուլում մեր ներդրումն ունենալ եւ մենք բոլորս կարող ենք մեր մասնակցությամբ կառուցենք այն երկիրը, կառուցենք այն մարզը, կառուցենք այն քաղաքը ու համայնքը, որ արժանի է հային վայել է հային ապրելու։ Եվ այդ կարևոր աշխատանքում դուք ունեք լուրջ մասնակցություն։ Շատերը ասում են, թե մեկ ձայնը ինչ նշանակություն ունի։ Դուք գեներացնում եք ոչ թե մեկ ձայն, այլ բազմաթիվ ձայներ, որովհետև գիտակցում եք, որ կարող եք եւ պատրաստ եք միասին ունենալ մեր ցանկալի լուսավոր Հայաստանը։ Մեկ անգամ եւս շնորհակալ եմ բոլորիցդ։ Հավատացած եմ, որ բոլորով մենք շատ շուտ կունենանք մեր երազած ցանկալի լուսավոր Հայաստանը։ Սիրով խոսքը փոխանցում եմ լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանին։ Բարի երեկո, սիրելի լոռեցիներ։ Շատ հարազատ դեմքեր տեսա, անկեղծ պետք է ասեմ, որ երկար ժամանակ նաև հնարավորություն չի եղել շատ շատերիդ հետ հանձնապես շփվելու, բայց մեր մոտ ոնց է, այն որ տարիներով իրար չենք տեսնում կամ ամիսներով իրար չենք տեսնում, բայց երբ որ տեսնում ենք, հասկանում ենք, որ ոչ մի բան մեր հարաբերությունների առումով բան չի փոխվել, որովհետև որը ոնց կանք, հենց այդպես էլ մնացել ենք։ Եվ ես իմաստով ա, որ մի կարևոր առաքելություն ունենք, եւ այդ կարևոր առաքելությունն իրականացնելիս նաեւ այդ շեշտադրումը կա, թե վերջին հաշվով մարդիկ ոնց պետք է ընտրություն կատարեն, ում ինչ շանս են տվել, եւ այդ շանսը ով ինչպես ա օգտագործել։ Եվ ոչ միայն նկատի ունեմ անձանց, այլ ընդհանրապես քաղաքական ուժերին, քաղաքական միավորներին։ Եվ ուզում եմ ձեզ ուղղակի ասել, զրուցել, չգիտեմ, լորեցու զրիցանել ձեր հետ, հա, ասենց ասեմ, թե ինչի մասին են այս ընտրությունները, ինչ ա կատարվում, ինչ ա կատարվել, և ուր ենք մենք գնում։ Շատ ծանր պատերազմի միջով ենք անցել որպես պետություն, և այդ պատերազմից դուրս ենք եկել շատ ծանր հետևանքներով։ Տպավորություն կար առաջին օրերին, թե բանա, այդ նոյեմբերի 10-ի փաստաթուղթը ստորագրվել ա, հրադադարա հայտարարվել, և վերջ, նորմալ ա, էլ բան չկա։ Մարդիկ, ես նաև տեսնում էի, որ տպավորությունների ստանում և զգացողությունը մինչև հիմա էլ կա, որ ուզում են արագ մոռանան, թե ինչ ա կատարվել, կամ մոռացության տան, թե ինչ ա կատարվել։ Եվ այդ օրերին էր, որ ես ասում էի, ժողովուրդ Սյունիքում խնդիր ենք ունենալու, բաներ էի առաջարկում, ինչ ա պետք անել Սյունիքում, ժողովուրդ Գեղարքունիքի մարզում խնդիր ենք ունենալու, էլի առաջարկներ, բայց ինչպես տեսել եք այս տարիների ընթացքում, իշխանությունը են գծի մեջ աղել, որ իրանք ամեն ինչ գիտեն, և ոչ մի խորհուրդ չէին լսում։ Միշտ մեր ալտերնատիվ այլ ընտրանքային նախագծերով փորձում էինք օգնել մեր պետության շինարության գործի մեջ մեր ներդրումը ունենալ, հեղափոխությունից հետո, հեղափոխությունից առաջ, երբ լսել են, մի լավ բան եղել ա, երբ չեն լսել, չի եղել։ Եվ եղավ են ինչ-որ եղավ, ցույցեր, երթեր, փողոցները փակ, վրաններ, երկիրը ցնցումների մեջ,
Այդ նույն ժամանակահատվածում բանակցություններ են գնում, որ ռազմագերիներին վերադարձնեն, բանակցություններ են գնում անհայտ կորածների հետ կապված, եւ մեզ ինչ էր մնում։ Ասացինք, լավ, եկեք ընտրություն նշանակենք, կրճատենք խորհրդարանի ժամկետը, եւ ընտրության միջոցով թող ժողովուրդը որոշի։ Ներքաղաքական համերաշխություն բերի, հաշտություն բերի, եւ այդ համերաշխությունը ուժ տա մեզ ոտքի կանգնելու, որ կարողանանք բոլորով միասնական ընդդեմ թշնամու կանգնենք եւ շարժենք առաջ, որտեղ մի բանա քեզ խփեն դու ունգնես, մի այլ բանա քեզ խփեն դու ունգնես, բայց ոտքի կանգնես, էլի գնաս առաջ։ Եվ այդ պատճառով եկանք ընդհանուր համաձայնության, որ ոչ թե 2023 թվականի դեկտեմբերին լինեն ընտրությունները, այլ ընտրությունները լինեն հունիսի 20-ին։ Բոլորը տրամադրվում են, որ ընտրություններով պետք է խնդիրը լուծվի։ Մեկ էլ մայիսի 12-ին ճշնամին մտնում է Հայաստանի Հանրապետության տարածք։ Ինձ համար մեր իրավիճակը բաժանված է երկու մասի։ Պատերազմից հետո նկատի ունեմ։ Այսինքն մինչև մայիսի 12-ը եւ մայիսի 12-ից առաջ։ Մենք հիմա մտել ենք քարոզարշավի մեջ մի իրավիճակում, որ ճշնամին Հայաստանի Հանրապետության տարածքում է, սուվերեն տարածքում։ Եվ դուրս չի գալիս, ոնց որ դուրս գալու միտք էլ չունի, եւ ինչ պետք է անել, որ դուրս գա, առաջին հերթին բանակցություններ վարել։ Ողջ ունեցինք, ասեցինք, այո, բանակցություններ պետք է վարել։ Պատերազմ, նոր պատերազմ, հիմա էլ Հայաստանի Հանրապետության տարածքում հնարավորինս պետք է խուսափել։ Եվ այո, կրակելու տարբերակը միշտ կա, բայց դա վերջին տարբերակն է, վերջին քայլն է, որ պետք է անել։ Եվ բանակցությունները սկսեցին ընթանալ։ Բայց այդ պրոցեսի արդյունքում Ադրբեջանը դարձել է այսօր մեր նախընտրական պրոցեսների ներքաղաքական կյանքի անբաժանելի մասը։ Մեր երկիրը այսպես ցնցումների մեջ ապրում։ Եվ հիմա այս իրավիճակում մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, ժողովուրդ ջան, այս իրավիճակում մենք պետք է ամեն ինչ անենք, որ հունիսի 21-ին Հայաստանում վերականգնենք ներքաղաքական, ներազգային համերաշխությունը։ Հիմա ես ունեմ մի ուղերձ, մեր կուսակցությունը ունի մի ուղերձ, այդ ուղերձը հետևյալի մասին է։ Ժողովուրդ ջան, տվեք մեզ մանդատ, լիազորեք մեզ, որ մենք համախմբենք ամբողջ քաղաքական դաշտը։ Ինչու այս տեքստը եւ այս առաքելությունը չի կարող իրականացնել ուրիշ ուժ, որովհետեւ այն ուժերը, որոնք հիմա դերակատարեն, մեկը մեկին ճշնամի են, մեկը մեկին ոչնչացնելու համար ոչ մի ռեսուրս չեն խնայում, ոչ մի ռեսուրս, ոչ մի սկզբունք, ոչ մի արժեք, ոչ մի բարիեր, ոչ մի ռուբիկոն, ոչ մի բան չկա, իրար ոչնչացնելու համար ամեն ինչ դրված է։ Եվ միայն մենք ենք, որ ասում ենք, ժողովուրդ, մենք կարող ենք ձեր տված իշխանությունով այս անհաշտ ուժերին բերել մի դաշտ եւ իրար հետ այս երկիրը ոտքի կանգնացնել։ Եթե այս ուժերից որևէ մեկը հաջողություն է ունենում, իմացեք, որ այս պատերազմներն այսպես կոչված ներքաղաքական, ներհայաստանյան չեն դադարելու։ Իսկ դա ճոխություն է մեր երկրի համար, ճոխություն է այն երկրի համար, որ հենց նորա դուրս եկել պատերազմից, ճոխություն է այն երկրի համար, որ ռազմագերիներ ունի, ճոխություն է այն երկրի համար, որի տարածքում են իր ճշնամի երկրի զորքերը եւ դուրս չեն գալիս, եւ չգիտենք էլ ինչ կարող է լինել ամեն օր։ Դա մեծ ճոխություն է, եւ այդ ճոխությունից նաեւ օգտվում է բնականաբար ճշնամին։ Հիմա լուսավոր Հայաստանը մասնակցում է համերաշխության եւ այլընտրանք լինելու, բոլոր մյուսներից այլընտրանք լինելու օրակարգով։ Բնականաբար այսօր ես ինձ համար շատ հարազատ վայրում եմ, բայց իմ ուղերձը չի փոխվում, իմ ուղերձը չի փոխվում։ Այս քարոզարշավը, ժողովուրդ ջան, նրա մասին չի, որ մարդիկ խոսեն, օրինակ, ասֆալտ անելուց։ Այս քարոզարշավը նրա մասին չի, որ ասեն, մենք բան ենք անելուց, գիտեմ, ձեր փողոցի լույսերը ուժեղացնելու ենք։ Ֆունդամենտալ հարցը անվտանգության հարցն է։ Թիվ 1 հարցը անվտանգության հարցն է։ Մեր բանակը վերականգնելու հարցն է։ Բայց մինչև չունենանք այս համերաշխությունը, ինչի մասին ես խոսում եմ, ոչ կարող ենք բանակը վերականգնել, ոչ կարող ենք տնտեսությունը վերականգնել, ոչ կարող ենք հազարավոր փախստականների խնդիրը լուծել, ոչ կարող ենք արտաքին ճակատում ուժեղ հանդես գալ։ Այս ավիճակը, ժողովուրդ, լավ որից չի, որ այս ընտրությունները հիմա են դրված,
Ես միակ քաղաքական գործիչն եմ, քաղաքական ուժի միակ ղեկավարն եմ, որ ներողություն եմ խնդրել շուրջ 1 ամիս առաջ բոլոր զոհերի ծնողներից, հարազատներից, ռազմագերիների, անհայտ կորածների, բոլորի հարազատներից, որ մենք ստիպված ենք մտնել քարոզարշավի մեջ, որտեղ քարոզարշավը ինքն իրանով աղաղակող, հա, այսինքն բարձրաձայն խոսելու ինչ որ process է, որտեղ գույներ կան, որտեղ պաստառներ կան, որտեղ մեծադիր նկարներ կան, դա է քարոզարշավը։ Բայց ներողություն եմ խնդրել, որ մենք այս վիճակով ենք մտնում քարոզարշավի մեջ։ Ինչու, որովհետև եթե մենք ոտքի չենք կանգնում, մենք չենք համախմբում մեր երկիրը, ոտքի չենք կանգնեցնում, հարց է առաջանալու, բայց քան մեր հերոսները ինչի համար իրենց կյանքը տվեցին։ Հետեւաբար իրենց կյանքը տվել են նրա համար նաև, որ մենք կարողանանք արժանապատիվ պետություն, արժանապատիվ խաղաղություն եւ ուժեղ լինել, ուժեղ լինենք։ Եթե չենք լինելու այդ ամեն ինչը, չենք կարողանալու անել, շարունակելու ենք բաժան-բաժան լինել, շարունակելու ենք իրար հետ հարցեր պարզել, բնականաբար մենք լավ վիճակի մեջ չենք լինել։ Եվ դրանից օգտվելու է բնականաբար մեր ճշնամին, մեր ճշնամինները, ով ինչ հարց ունի մեր հետ, մեր երկրի հետ, ով ինչ պահանջ ունի, այս օրերի ընթացքում այդ պահանջը վերելու է ներկայացնի։ Որտեղ թուլացած վիճակում գտնվող իշխանությունից, պետությունից, ով ինչ պահանջ ունի ներկայացնում է, ով ինչ ուզելու բան ունի հիշել է, եկել է ուզում է, այս է մեր վիճակը, ժողովուրդ ջան։ Եվ այս իրավիճակում է, որ մենք ստիպված ենք նա մինչև քարոզարշավի պաշտոնական մեկնարկը, որտեղ գիտեք արտահերթ ընտրությունների ժամանակ պաշտոնական քարոզարշավը, երբ կարելի է օրինակ մեր ծրագիրը ձեզ բաժանել, հա, հիմա չկա ծրագիրը, տպագրված չի, դա 12 օր է, 12 օրը դա նորմալ քարոզարշավի ժամանակաշրջան չի։ Եվ մենք նաև շրջում ենք մարզերով, երեք Գյումրիում ենք եղել, այսօր այստեղ ենք, վաղը Կոտայքի մարզում ենք լինելու, որ զրուցենք մարդկանց հետ, տեղեկացնենք, թե ինչ վիճակում ենք մենք գտնվում, ստանանք ձեզանից ձեր առաջարկները, լսենք, թե դուք ինչ եք մտածում այս իրավիճակի մասին, դուք ինչ լուծում ունեք, մեր լուծումը համերաշխությունն է, դուք ինչ լուծում ունեք, կարող դուք ուրիշ լուծում ունեք, կարող ավելի լավ լուծում ունեք, դա էլ քննարկենք, բայց սա շատ կարևոր process է, որ այս process-ը մեզ պետք է բերի ուժեղանալու, եթե սա չի բերելու մեզ ուժեղանալու, ես չգիտեմ, թե էլ ինչեր մեզ կարող է սպասվել։ Եվ ուզում եմ, որ իրավիճակի ամբողջ լրջությունը բոլորս գիտակցենք, հասկանանք։ Ես երբ որ նայում եմ տարբեր քաղաքական ուժերի ղեկավարներ, ներկայացիչներ ինչեր են խոսում, ինչեր են ասում, ես մոտ տպավորությունով այդ մարդիկ չեն էլ հասկացել, թե ինչ է մեզ հետ տեղի ունեցել, չգիտեն, թե ինչ ձևի պատերազմ ենք մենք անցել, չգիտեն, թե հիմա բանակը ինչ վիճակում է, ո՞նց կարելի է այդքան չգիտակցել, թե ինչ է տեղի ունեցել մեր պետության, մեր ժողովրդի հետ։